Բարի առավոտ, սիրելիներս, մեզ մոտ առավոտ է։ Բարի լույս։ Ու դուրս ենք եկել, առավոտ գնում ենք ոստիկանություն։ Չէ, ոստիկանություն գնում ենք մատնահետ տալու համար։ Թուղթս փոխելու ժամանակն է, հազիվ ժամ ենք վերցրել ոստիկանությունից, մեզ մեր կողքի քաղաքներից է, ու գնում ենք մատնահետ տալու։ Մատնահետքից հետո մեկ ամիս, չէ, 40 օր մաքսիմում կարող են գնալ վերցնել քարտը։ Այդպես, այդ քաղաքում չենք եղել միասին, մենք մի անգամ, թե երկու անգամ ես, Գագոն կարող է շատ ա եղել, ես մեկ կամ երկու անգամ եղել եմ, նույն ոստիկանությունն էինք, չէ, գնացել վիզայի համար։ Հա։ Վիզա տալու համար նույն տեղն էինք գնացել, հիմա էլ գնում եմ մատնահետ տալու համար։ Մի խոսքով մեր առավոտ այսպես է սկսվել, ճիշտ է, բավականին ճանապարհի համար միացրել ենք մապը, բավականին ժամանակ ունենք դեռ, որոշեցինք ավելի լավ է մենք մի կես ժամ շուտ հասնենք, հանգիստ գնանք, քան ժամը հանկարծ ուշանանք, մինչև գնանք, մինչև տեղ գտնենք մեքենան կանգնեցնելու համար, մինչև տեղ գտնենք մեքենան կանգնեցնելու համար, ժամանակ է լինում, անցնում։ Մի խոսքով առավոտ ուզեցանք ձեզ հետ տեղեկացնել մենք ուր ենք գնում առավոտյան։ Իհարկե ներսում չեմ նկարի, որովհետև չի թույլատրվում, բայց տեղեկացրեցի, թե մենք ուր ենք գնում։ Գնում ենք ոստիկանություն, առավոտյան ոստիկանություն։ Լավ բանի համար ենք գնում, վատ չի լավա։ Խոսքով ժողովուրդ ջան, եղանակը մեզ մոտ հեսա ցույց տամ, բայց սա խաբուսիկ է այս արևը։ Տեսեք, եղանակը բացվել է մի փոքր երեկվա համեմատ, գիշերը, առաջին գիշերը երեկ անձրև եկավ ամբողջ գիշեր, համարյա թե ամբողջ գիշեր։ Հիմա մի փոքր կարծես թե բացվել է, բայց այս շաբաթը այ սենց է լինելու, մեկ մռայլվելու է, անձրև է գալու, բացվելու է, խոսքով դեռ լիարժեք կարծես թե ամառը չի եկել։ Տաք է, ցուրտ չի քանի այս ժամանակ։ Հիմա 20։ Ժամը առավոտյան 10-ը, 20 աստիճան է ու խցանում է։ Չէ։ Բայց ուղղակի դանդաղ են գնում։ Ցերեկը ավելի տաք է լինելու, եթե արև եղավ, ուրեմն շոգ է լինելու, կարելի է ասել։ Հա, Բարսելոնայում բնակվողները կիմանան, գնում ենք Մոնկատ քաղաքը։ Այդտեղ է եղել ժամը։ Պոլիցիա լոկալ։ Պոլիցիա լոկալը։ Խոսքով գնացինք, այն դանդաղ է գնում են ավտոն։ Լավ, լավ, շուտ ենք դուրս եկել, շտապելու տեղ չունենք։ Երեկվա վլոգում միասին պատրաստեցինք սպանախով ռուլետ եմ ասում, տորթը։ Ասեցի, չէ, կասեմ իմ կարծիքը։ Սպասենք վերջացնի, որ իրար հետ հավասար չխոսանք։ Բայց շատ անկիրթ ես, Նատաշա։ Խոսակցության մեջ է, չէ, գնում։ Չի սպասում, էլի, որ ռուսի պարավը չկասում, սպանա, էլի։ Համը շատ լավն էր, ժողովուրդ, բոլորին դուր եկավ, չէ, Գագո, լավն էր։ Հա, վատը չէր։ Վատը չէր, չէ, լավն էր։ Ամենակարևորը, որ սպանախի համը իրոք ընդհանրապես չէր զգացվում։ Շատ համեղ էր, շատ լավն էր։ Մի օր երևի տորթի տեսքով կպատրաստեմ, որովհետև տեսքը այդպես ավելի ուրիշ է։ Չէ, չէ, համով էր, ժողովուրդ ջան։ Արդեն պատրաստել եմ, արդեն ձևը գիտեմ, էլի, այդ առաջինը անփորձ էի։ Հետո մի քանի ես սխալ արեցի, տակ-տակ քսեցի կրամը, որովհետև անհամբեր սպասում էին բոլորը, ես էլ էի անհամբեր, որ տեսնեի լավն ա թե վատն ա։ Հա, ու քսելուց հետո սառնարան չդրեցի, որ մի փոքր պնդանար կրեմը։ Դա ոչ դրանք բաց թողումներ են, իհարկե, մտածված։ Բայց լավն էր, համով էր, կարևորը սպանախի համը չէր զգացվում ու սիրուն էր։ Տեսքը շատ գրավիչ էր, կանաչ գույնը։ Խոսքով մենք դեռ ճանապարհին։ noche de colores. Nos juramos no fallar. Con arena en los zapatos y la ganas de soñar. Me miraba a los ojos, ay, juraba que era eterno, ay, que lo nuestro no entendía de distancia ni de invierno. Se fue el verano, se fue el verano, y contigo se fue, contigo se fue. Lo que en agosto era fuego, ay, ya nunca volvió a ser. Se fue el verano, se fue el verano, y contigo se fue, contigo se fue. Lo que en tus labios era cielo, hoy no lo puedo tener. Ժողովուրդ ջան, մենք արդեն տեղ ենք հասել։ Մեքենան ցույց է տալիս 3 րոպե։ Մի փոքր մոտենանք, նոր տեղ գտնենք կանգնելու համար։ Ամենակարևոր բանը դա է։ Այս պահին տեղ գտնելը։ Չենք շտապում, որովհետև դեռ մի 1 ժամ ունենք։ Մեր հետևից է շտապօգնությունը։ Հա, թող հələ հասնի, Հա, բայց հեռվում է միանշանակ շատ։ ճանապարհ ենք տալու, Հա, այդ ինչ։ բնականաբար շտապօգնությանը պետք է ճանապարհ տալ։ Այստեղ կանգնում ենք, որ շտապօգնությանը ճանապարհ տանք, քանի որ անցավ։ Աստված բոլորի հետ, թող առողջություն տա բոլորին։ Աստված բոլորի հետ։ Այո։ Թող բոլորն էլ առողջ լինեն։ Поверните налево, затем поверните направо. Քաղաքի անունը Մոնկադի Ռեշ, Ռեշը, Ռեշը, տենց է կարդացվում։ Հա։ Ռեշը։ Գնանք շուտ չուշանանք, որովհետև հիմա ժամ վերցնելը մեծ, մեծ պրոբլեմ է այստեղ ժողովուրդ, քանի որ համատարած այդպիսի օրենք մտավ, այսինքն ասում են համատարած, բայց չէ, ինչ որ կետեր կա, որ պետքա պահպանենք բոլորին, գրեթե բոլորին թուղթ են տալիս, հերթերը շատ են։ Բայց բյուրոկրատիան շատ է։ Հա, ու կետեր կա, որ պետքա ունենաս կոնտրակտ, մի խոսքով, այնտեղ բարդություններ կա իհարկե, այդքան հեշտ չի։ Հեշտ չեն տալիս թուղթը միանգամից Հա, ասել։ հենց չեն տալիս։ Բայց եղել է այստեղ դեպքեր 2000 Եղել է։ թվականին, բան, մասսայական Մասսայական, լեգալիզացրել հա, են բայց սա ու բավականին մեծ քանակով հայեր էլ անգամ թուղթ են թուղթ են ստացել այդ ստացել, հա, ժամանակ ապրելու, աշխատելու իրավունք։ իրավունք։ Հիմա էլ են ասում մասսայական լեգալիզացումը։ Հիմա մի Կոպը լեգալիզացնում։ Լեգալիզացնում են, բայց չէ, ինչ-որ բաներ պահանջում են։ Խոսքով ժողովուրդ, այդքան հեշտ չի, ինչքան որ ասում էին։ Через Ага, 200 это метров штаб-оперативная ваше այստեղ место է եկել։ назначения будет справа. Աս ինչու սենց Կատալոնիայի դրոշները կպցրել են, ինչ-որ մի բան պետք է լինի։ Չէ, դե գիտես ամեն քաղաք իր Հա, բայց օրենքները գիտի, Սենց ամեն մասսայական։ Այսի իրանց կենտրոնն է, չէ, երևի։ Հա։ Հա, ու տեսեք, կենտրոնում մարդիկ քայլում են, մեքենաները գնում են այս նեղ փողոցում։ Ու մեկը մեկին չեն խանգարում, պատկերացրեք։ Անընդհատ ազդանշան չեն տալիս, ինչպես Չէ։ ասում են, անկապ տեղը։ Ազդանշան տալու համար այստեղ տուգանք է։ Տուգանք է, եթե անիմաստ ազդանշան տաս։ Հիմա եթե մենք այս կողմերը Աստծո հաջողությամբ տեղ գտնենք, դա կլինի Հոյակապ բան հրաշք։ կլինի։ Կանգնելը, որովհետև տեսեք։ Փոքր քաղաք է, չէ՞, այս Մոնկադը։ Հա, փոքր է։ Հա, տեսեք, տեղ գտավ։ Դուրս եկավ ու այս մեքենայի բախտը բերեց։ Մտի։ Դե չես ասի, բախտը բերեց, թե չէ։ Ինչի՞։ Հիմա որովհետև կայանատերի համար ժամն է 4 եվրո 4.50 փող։ Դե հա, բայց դե հա, այստեղ փողով, ախի, կապույտ է դրած։ Հա, դե եղել ես գույն դեղին։ Իրանցը դեղին է։ Հա, հետաքրքիր է։ Ոչ մի սանտիմետր ավելնորդ։ Կապույտ ու կանաչ է լինում ընդհանրապես։ Այս այստեղ գազարագույն էր։ Սա գտավ։ Ваше место назначения находится справа. Այսա, Հա, մենք ստեղ եկել ենք, հա։ Հենց ստեղ ենք եկել, հա։ Այսա ոստիկանությունը։ Այսա։ Այս մարդիկ որ կանգնած են, սա մենք էլ այստեղ պետք է գանք։ Հիմա տեսնենք։ Հենց ոնց որ մենք տեղը գտանք կանգնել։ Այստեղ կարանք կանգնենք երկար։ Դες կարանք կանգնենք։ Հա, Մի քիչ։ մի քիչ, բայց մենք ահագին պետք է կանգնենք։ Մոտ 1 ժամ, հələ ներսն էլ գործ ունենք ահագին։ Կտևի ինձ թվում է, այդքան շուտ չենք մտնի հենց ժամին։ Ինձ չի թվում։ Չգամ մեզ տուգանեն։ Տեսեք, վատ տեղ է, չէ՞, այս ոստիկանությունը։ Քաղաքի Բոլոր կենտրոնում է։ ոստիկանություններն շատ վատ տեղ է։ Դուք էլ մեզ հետ միասին տեղ եք ման գալիս։ Կայանատեղի եք ման գալիս։ Եկել ենք էս կողմէտ էլ եկել ենք, պտտվել ենք ոտքով, խանութ ենք մտել, չէ՞, ժամանակ ունեինք, էլի շուտ էինք եկել։ Ով կանգնում է, ով գտնում է տեղ, հպարտ-հպարտ գնում է։ Ժողովուրդ ջան, մենք նորից պտույտ ենք կատարում այս քաղաքով, որովհետև, ինչպես տեսաք, տեղ չկար կանգնելու։ Այ սրա համար էինք շուտ եկել, որ ժամանակ ունենանք գոնե Պապին տեղ առանց գտնելու։ ամաչելու, Через առանց ամաչելու։ 400 метров плавный поворот направо. Ինչ արեց առանց Նայեց աչքերիս մեջ ու խախտում կատարեց։ Խախտում կատարեց, ոչ պապի։ Չամաչեցա։ Ուստեղ տեղ կա, բայց դա բավականին հեռու է։ Շատ հեռու է։ Հիմա տեսնենք այս անգամ ոնց բախտերս կբերի։ Փորձ համար 2։ Փորձ, այո, համար 2։ Ասում ոնց որ լոտոյի նման բան լինի, էլի մի հատ առնում ես, չես շահում, ասում է փորձիր կրկին։ Հա։ Ստեղ էր, որ մենք անցած անգամ կանգնել էինք գնացքի պարկինգը։ Վայ, թե չեմ հիշում։ Երևի թե չեմ հիշում։ Ճիշտը որ ասեմ քեզ։ Плавный поворот направо. Затем резкий поворот направо. Խոսքով միշտ направо ես գնում, налево չէ։ Գոնե այս մոտակայքը մի քիչ մի հատ տեղ գոնե լինի, բացվի։ Резкий поворот направо. Նատաշ։ Այ, տեղը պրոբլեմ այստեղ։ Ժողովուրդ, շտապ օգնությունը դեռ կանգնած է այստեղ ու այ չկա, բացա չհոսցրեցին կորի։ Հա, մարդը մահացել։ Մահացել։ Հա, դե թաղման Հա, մեքենաներն են։ եկեղեցի են, ճիշտ է, հել տեսեք։ Հա, դրա համար եկեղեցու մոտ է շտապ օգնությունը կանգնած։ Հա։ Ողորմի մահացողին։ Ինչ ասենք։ Ողորմի բոլորիս անցավորներին։ Մենք մահին ենք, մահը մերը։ Մարդու կորստը։ Ստե միշտ հարմար։ Անմահ։ Ապեր մի կանգն էլի, խնդրում եմ, ինչ կլինի։ Չէ։ Խնդրանքը տեղ չհասավ։ Չէ, քեզ պետք է տեղ կանգնես։ Կարող չտեղավորվի։ Ինչ էլ ավել մեծ տեղ է։ Մեկ-մեկ լինում է ժողովուրդ, որ տեղ չեն մեծ ավտո է լինում, չեն տեղավորվում։ Կարող է քակո էս մարդը գնում է։ Մարդակինա, չեմ տեսնում։ Գնա։ Մի վախ դուրս ես գալի։ Չէ, քիչ ես դուրս գալի բա։ Տեսարք, օ, իրեն էլ ռազմացիա էր ցույց տալիս, որտեղ մեկին Ваше место ապակիները փակ էր։ назначения находится справа. Գիտենք, գիտենք, որ Նատաշ, գիտենք, որ սպռավը։ Բայց որ տեղ չկա, այդ լավ չի։ Չկա։ Սա երկրորդ անգամ մեր դեմի ավտոն կանգնում է, մենք չենք կարող։ Ուրեմն երրորդը կանգնելու ենք։ Հələ մի հատ էլ ունենք կռուգ անելու։ Բաստորեն։ Ժողովուրդ, երրորդ փորձից մենք տեղ գտանք, երրորդ պտույտն ենք կատարում ու ես ճիշտ էի, որ ասեցի երրորդից տեղ ենք ունենալու։ Ուն ասում է, դու ճիշտ էիր։ Խոսքով տեղը գտանք, դեռ շատ ժամանակ, 40 րոպե ունենք դեռ։ Մի փոքր տեսնենք, եթե Ոչինչ, հիմա հարմար եղավ։ իջնենք, մի հատ կսրճենք։ Հա, մի քիչ տեսնենք ինչ ենք անում, մինչև մեր ժամը կգա։ Երկու ծաղիկ սուրճ խմել։ Ռոմանտիկ։ Մոնկադի հրապարակում։ Այո, այո։ Խոսքով իջանք, տեղը գտել ենք, գնանք մուծումը կատարենք, նոր գնանք հանգիստ մեր մյուս գործերին, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, ես փորձում եմ ամեն պահին ապրել ուրախ, նախ առաջինը, որովհետև մենք այնքան հոգսեր ու պրոբլեմներ ունենք բոլորս, Այո։ յուրովի։ Եթե չլինի էլ, մենք մեր համար կստեղծենք պրոբլեմները, ու կմիացնենք մեր երևակայությունը, կուռճացնենք, կբարդացնենք ու դրանով ինչ ա վնասվում մեր առողջությունը։ Մենք մեզ ենք վնասում դրանով, ժողովուրդ։ Իսկ ներողություն, կյանքի փորձը բերում է նրան, որ լուրջ վերաբերվի քո խնդիրներին, թեթև տար։ Մեկը քոնն է, ուրիշը չի վերցնելու քո խնդիրը, էդի լուծի, դու պետք է լուծես, բայց պետք չի այդքան Բոլորս էլ խնդիրներ ունենք, չկա։ սրտացավ, չգիտեմ, այդքան գլոբալ ընդունել։ Պետք է աշխատենք մի փոքր թեթև ապրենք, ապրենք իսպանացիների նման։ Չէ, ապրենք թեթև։ հայեցի, բայց թեթև։ Այդ մի Շատ կողմը մենք չբարդացնենք իսպանացիների նման պետք է ապրենք, ժողովուրդ, ամեն ինչը թեթև են տանում իրանք, Դրա համար փորձում եմ ամեն պահ ամեն ինչը թեթև են չկորցնել տանում։ կյանքի Ու գեղեցիկ պահերը։ Ու քանի որ մեր կյանքը առանց էդ էլ բարդ է, ուզում ենք, որ այս 30 րոպե կլինի, 40 րոպե կլինի, 1 ժամ կլինի, ուզում ենք, որ կտրվեք ձեր հոգսերից, մի փոքր մեզ հետ Վայելեք կյանքը։ ուրախ ժամանց անցկացնեք, ուզում ենք մի փոքր թեթևացնենք ձեր առանց էդ էլ ծանր կյանքը, ծանր այսօրվա մեր կյանքը ծանր է, բնականաբար գնում ես խանութ, ստրես ես ապրում թանկություններից, հա, հարցրել էին ձեր մոտ էլ ա թանկացել, իհարկե թանկացել է, ոնց կլինի չթանկանա։ Խոսքով ուզում ենք, որ մի փոքր, ինչքան հնարավոր է, ստրեսից հեռու ապրենք, ժողովուրդ ջան, բոլորս։ Փաստորեն այստեղ ասեցին մեզ 2 ժամը անվճար է, գրեք ժամը, բայց դրեք մեքենայի վրա, թե քանիսին եք եկել։ Հիմա 11-ին 10 պակաս գրել ենք, որովհետև այդ ժամին այստեղ ենք։ Փաստորեն, էսենց չէր եղել, չէ՞, ոչ մի տեղ, հա, որ սենց գրովի լիներ, 2 ժամ անվճար լիներ, գրովի լիներ։ Երևի ամեն քաղաք իր ձևն ունի, չգիտեմ։ Ժողովուրդ, սուրճ խմեցինք, հազիվ գտանք մի հատ մի քիչ մաքուր սրճարան։ Չէ, լավն է։ Հա, մաքուր սրճարաններ։ Հիմա գնում ենք արդեն ոստիկանություն։ Դեպքի վայր։ Թղթերով։ Գնացինք, հետո բնականաբար այնտեղ չեմ նկարելու, որովհետև չի էլ կարելի։ Անպայման նորից կմիանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, մենք վերջացրեցինք մեր գործը, բայց ժողովուրդ, այս երկրորդ անգամը գնում ենք, տուն գալիս ենք նորից, առանց ձեզ ենք գնացել արագ-արագ, որովհետև հերթը հասավ ինձ, կանչեցին ու ես մոռացել էի իմ անձնագիրը։ Շատ լավ աշխատակից էր, ասաց, եթե կհասցնեք մինչև ժամը 2-ը, բերեք։ Խնդրեցինք, որպեսզի, թե չէ, եթե այսօր կորցնեի իմ ժամս, ուրեմն կմնար, կարող է 2 ամիս հետո նոր հերթ հասներ։ Սիտա վեր կարողանայինք վերցնեինք ժամ։ Խնդրեցինք, ասեց, գնացեք, եթե մինչև 2-ը կհասցնեք, բերեք։ Արագ-արագ, քանիսն արդեն 1:05-ը տվել վերջացրել ենք մեր գործը։ Գնացինք արագ-արագ, քանի որ ժամանակ չկար էլ արդեն նկարելու տրամադրություն էլ արդեն չկար, որովհետև պիտի շատ վատ կլիներ կորցնելու մեր ժամը։ Տվեցինք, ամեն ինչ բարեհաջող անցավ, մեկ ամիս հետո պետք է գնամ վերցնեմ թուղթը։ Փառք Աստծո, ամեն ինչ լավ անցավ, հասցրեցինք։ Մի քիչ ջղայնացավ իհարկե։ Ջղայնանալս նրանք մեր անփութության վրա էր, հա, մենք մտքովս անգամ չէր անցել, ժողովուրդ։ Հա, պարտադիր էր, կլինի, հա, չէ՞ որ անձը հաստատող, այո, փաստաթուղթն է ու չկա ձեր մոտ էդի։ Ու խոսքապահեցինք։ Հա, ինչևիցե դե հիմա որ ջղայնանանք, բան չի փոխվելու։ Կարևորը լավ վերջաբան ունեցավ։ Հիմա գնում ենք տուն, տանը կհանդիպենք։ Այսօր իջլի քեֆթա պետք է պատրաստեմ, բայց իհարկե առանց ձեզ եմ պատրաստելու, որովհետև ես ունեմ արդեն պատրաստած, նկարած, բայց ցույց կտամ։ Պատրաստի վիճակում ցույց կտամ։ Խոսքով, տանը կհանդիպենք, սիրուններս։ Anoche le hablé a tu ausencia llorando, como si todavía me fueras a oír. Me vio la luna abrazando tu lado y hasta el silencio lloró junto a mí. No sabes cómo me pesa la cama desde que tu cuerpo ya no duerme aquí. La casa entera pronuncia tu nombre y hasta el reloj se tarda sin ti. Y yo, que juré no doblarme por nadie, ando roto nomás de pensar que tus besos ya tienen otro aire. Aunque no vuelvas, aquí sigue tu nombre clavado en mi pecho como una oración. Aunque no vuelvas, me sobran las noches y me falta tu risa pa' hacerme valor. Yo por fuera me miro tranquilo, pero por dentro me venció tu adiós. Aunque no vuelvas, te sigo queriendo con esa terquedad que no entiende razón. Երեխեք ջան, տուն վերադարձա, արագ-արագ պատրաստեցի, հետո հիշեցի, որ խոստացել էի ձեր համար նկարեմ, գոնե այսպես պատրաստած արդեն վիճակում եմ նկարել։ Իջլի քյοφտան, ահա պատրաստ է, տեղափոխեմ սառցախցիկ, որպեսզի սառի։ Ահա, այս էլ իմ այսօրվա պատրաստած իջլի քյοφտաները։ Սա տեղափոխեմ սառնարան, հետո կհանդիպենք, սիրելիներս։ Ողջույն, սիրելիներս, կրկին անգամ, որովհետև մեզ մոտ օր է փոխվել ու հաջորդ օրն եմ նկարում։ Երեկ հա, իշլիկ յուֆտան ցույց տվեցի ձեզ, արդեն պատրաստի վիճակում, պատրաստեցի, արդեն հոգնած էի, էլ չկարողացա շարունակել վլոգը։ Եկել ենք Բարսելոնա, եկել ենք առևտրի, գնում ենք ավելի ճիշտ առևտրի կենտրոն, այս կողմերն էինք, գործ ունեինք անելու, այս կողմերը գործ ունեինք, այդպես ասեմ, ու հիմա մակինիստ ենք գնում, որոշեցինք, քանի որ մոտիկ ենք, գնանք առևտրի կենտրոն։ Տեսնենք ինչ կա, այնտեղ մի խանութ է բացվել, ֆրանսիական իմ ամենասիրելի խանութներից է, Maison de Mundo։ Բացվել է այնտեղ, համ դա կմտնենք, համ էլ մի փոքր կշրջենք, տեսնենք ինչ նորություն կա Մակինիստայում։ Դե բնականաբար, եթե գնում ենք Մակինիստա, դուք էլ մեզ հետ եք գալիս, ինչքան որ հնարավոր է, մեզ հետ միանալու եք։ Գնացինք, սիրելիներս, Մակինիստա, այստեղ ինչ ա, բա դուռը բաց է թողել։ Դուռը բաց է թողել, ասում անցի։ Անցանք մեզ։ Խոսքով ժողովուրդ ջան, հուսով եմ լավ եք, մենք նույնպես լավ ենք, մեզ մոտ կարծես թե մարտ ամիսը լինի, օրվա մեջ 5 անգամ, 6 անգամ փոխվում է եղանակը, անձրև, արև, ամպրոպ, ամպ, մի խոսքով բոլոր եղանակները լինում օրվա մեջ, 10 րոպեն մեկ փոխվում է։ Բայց հիմա ամպամած է, մի փոքր արև կարծես լինի, բայց սրանից էլ ենք գոհ, որ անձրև չկա։ Ահա, մենք արդեն համարյա թե հասանք, հիմա տեղ գտնենք, կանգնենք ու գնանք Մակինիստա։ Փաստորեն դրսի պարկինգը փակ էր, չգիտեմ ինչի փակել էին պարկինգը, հիմա պետքա մի հատ ահագին պտույտ կատարենք, որ ներքևում պարկինգ ունի, ներքևում կայանատեղի ունի, այնտեղ կայանենք։ Խոսքով պետք է այդ պտույտը կատարենք։ Հեսա ցույց տամ մեր մոտի եղանակը, դուք էլ տեսեք։ Այսպիսի եղանակ է մեզ մոտ։ Մի քիչ առաջ անձրև էր գալիս, հիմա կարծես թե բացում է, բայց ամբողջ շաբաթ այս հենց է լինելու եղանակը։ Նորից մի հատ պտույտը կատարում ենք, նոր ենք ստեղով անցել։ Լավ մեծ պարկինգ ունի, չէ՞։ Հա, մեծ է պարկինգը, բայց հիմա ստեղից մտնելն ու դուրս գալը այդ նույն տեղն է, կակո։ Մտնում ելքը Հենդրադանոս Սալյուտան։ 4 հատ տեղ կա այստեղ։ Այնա կանաչ լույսեր վառվում է։ Այստեղ էլ 9 հատ։ Կանգնեց։ Այս անկյունն է կա, թե Չէ, ես մուտքն եմ ուզում գնում որտեղ։ Հա, մուտքին մոտիկ կանգնենք, որ այն երեխան չվտանգավոր է, որ տենց գալիս են, էս թողնում են մենակ։ Այդ տեսա մեզ ոնց խաբեցին։ Ինչի՞։ Այդպես, փակ ա, տեսին։ Ասեցին 9 հատ տեղ գրված էր էկրանի վրա, որ 9 հատ այստեղ տեղ կա ու փակ էր այդ 9 տեղն էլ։ Խոսքով մենք մանկանք տեղը գտնենք հարմար, նորից կմիանանք։ Մենք արդեն տեղ ենք հասել ու հիմա գնանք մեր նախընտրած խանութները սկզբից, հետո նոր կտեսնենք մյուս խանութներում ինչ կա, չկա։ Գնացինք, հիմա ձեզ էլ ցույց տամ։ Չնայած այստեղ կարծեմ մենք եղել ենք միասին մի երկու անգամ։ Ահա, այս խանութը Maison de Mundo։ Հեսա ցույց տամ, մոտիկանանք։ Այստեղ նոր է բացվել Մակինիստայում։ Ես մի երկու բաժակ, ափսե ունեմ ու շատ Լավն են այստեղի ապրանքները, սիրում եմ այս խանութը։ Ու հիմա տեսնենք ինչ կա չկա այս խանութում նորաբաց։ Մենք արդեն խանութում ենք։ Այս գագ բարձերը մեզ չի լինի, այս գույնը։ Ահա։ Նայենք, եթե ուրիշ գույն չլինի, դե թող մի քիչ ուղղակի ներքևում մեծն է։ Շատ մեծ է դա։ Տեսնենք, եթե այ այս մատերիալից եմ ուզում լինի գագ։ Գորիլլա։ Հիշում ես, մեր մոտ մի հատ խանութ կար, հայերեն տառերով էր գրած անվանը։ Հա, գիտեմ, էդի մույ մուչո։ Այս Էս դրանից չէր։ Ուրիշն է։ Լավ, գագո, դրանից չէ։ Չէ, չէ։ Դեռ առայժմ ես ինչ երևելի բան չեմ գտել։ Այսինքն ինձ չպետքական բաներ են սրանք, ինչ լավն ասա, 100 եվրո։ Ա, այս կողմն է կա, էս էլ ասում եմ փոքր է։ Հա, բարդ է։ Ա, այստեղ էլ կա բարձր։ Այստեղ լամպեր է։ Տեսնենք ինչ է նայում Գագոն։ Ой, սիրում եմ ժողովուրդ։ Լոգարանի համար է, այսքան սիրուն է։ Սրբիչն է սպիտակ։ Եթե տեղ ունենայինք ամենահարմար աղի աման։ Աղի։ Տեղ չունենք։ Բայց էդի լոգարանի համար է, գագ։ Հա, ինչ պիտի ասի։ Լավն է։ Այս կողմերն է կա։ Տեսեք։ Այս էլ է շատ լավը։ Շորերը, կեղտոտ շորերը հավաքելու համար։ Շատ սիրուն է, սա ավելի լավն է։ Ինչ լավն է։ Իրոք շատ լավն է։ Սիրուն, ակուրատնի, ահա ոնց որ հետաքրքիր բաժին ենք ավելի գնում։ Այ, այ։ Ա, այստեղ բարձերի բազմազանություն կա։ Կարելի է նայել։ Հա, գագ։ Հա։ Չկա հետաքրքիր բան դեռ։ Այ, ինչ լավն են։ Կրուասանը, գագո։ Ախր կրուասանը ֆրանսիական չի, ինչի են իրանք իրանց վրա վերագրում։ Կարում են, վերագրում են։ Ընդհանրապես կրուասանը ժողովուրդ ավստրիական է։ Այստեղ է կա լավ ամաններ, ինչ լավ բաներ կա։ Այստեղ երաժշտություն էլ կա թափվի պես։ Օ, այս ինչ լավն է։ Ինչ ծանր էր։ Կան, գիտեք, լավ բաներ։ Սիրուն է։ Կան հետաքրքիր բաներ, շատ կան։ Ոայ, էդ ինձ պետքա ցույց չտայիր, գագ։ Բայց ես ունեմ սենց երկարը։ Ունեմ, հա, Կորտ Ինգլեսից ենք առել, ինչ լավ էր, որ ունեի։ Թե չէ, կուզենայի։ Այ, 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 այ։ Ա, պտտովին է, էսի։ Ես ինչի թուլություն ունեմ, այս տախտակների հանդեպ շատ մեծ թուլություն ունեմ, ժողովուրդ։ Ուզում եմ, որ ամեն ինչից ունենամ, հետաքրքիր է։ Ինչ արժե, օրինակ, դա։ Մեզ հետաքրքրում է բոլորիս։ 33 եվրո։ 33 եվրո։ Այստեղ է կա տախտակներ։ Նորն է պիցցայի համար է, իր կտրելիքն էլ իրար հետ։ 35 եվրո։ 35 եվրո։ Հա, ինքը ժամանեց խանութ չի։ Ասեն զեղչեր լինում է այս խանութում։ Արդեն զեղչերի մասին եմ մտածում։ Օրինակ, այսպիսի ափսեներ հաստատ չեմ ուզենա ունենամ։ Նույնն է սա։ Չգիտեմ, կամ մարդը կարող է դուրը գալիս է, ինձ դուրս չի գալիս։ Այստեղ, այս սրանք էլ է լավը։ Արժեքը հատը 7 եվրո է։ Այս էլ է լավը ջեռոցի համար շատ հարմար աման ա։ Լավն էր։ Սա կոպիտ է շատ։ Այս բաժակները, նկարով այս բաժակները ավելի սիրուն ա, քան իրականում, անկեղծ։ Կոպիտ ա, չէ՞, մի տեսակ բաժակները։ Կոպիտ ա։ Բա ինչ է։ Սայթով տեսել եմ ավելի սիրուն ա, ավելի նուրբ ա երևում, քան նկարով ավելի սիրուն ա, քան ինքը իրականում։ Շատ կոպիտ ա։ Այստեղ 3 հատ սնուցիչ։ Ժողովուրդ, այստեղ խորհրդակցում ենք Կակոյի հետ։ Այ այսենց ինչ-որ բան եմ ուզում, այսենց ինքը միանգամից տեսեք 3 հատ, չէ, 4 հատ, որ միանգամից մի քանի սոուս ա, կամ ինչ-որ աղցան ա, չէ՞ լինում, փոքր աման ա պետք Մամա ջան, դու լինում։ բացողում ես մեր ծագումը, մենք չենք կարող Քիչ-քիչ տնենք։ Չափաբաժնել, աղցաններ տնենք։ Հա, չէ, այսքան աղցան չենք տնի, այդ իրա։ Այ Չգիտեմ, բայց ամենափոքր մենք աղցանի պետք ա ամանը պետք է գալիս։ լինի այսքան։ Ոչ, չէ։ Լավ դե։ Էլ մի չափազանցացրու էր։ Բայց պետք ա գալիս, չգիտեմ, մեկ-մեկ։ Տեսեք սա։ Օրինակ, սիրուն է։ Մենակ չգտնեմ։ Ինչ ես տեսել այդտեղ։ Բաժակ։ Օրինակ, ինձ դուր չի գալիս։ Ինչ է։ Արի գնանք այն կողմը, ոնց որ սիրուն բան տեսել եմ։ Լավ բան չկա։ Կա։ Կա։ Կա, որ մենք չենք տեսել։ Ահա, ժողովուրդ։ Տեսնենք, այստեղ ինչ կա։ Այստեղ բաժակ չկա, Հա, նայել սիրուն։ եմ։ Նայել ես, դու արդեն հասցրել ես, նայես։ Էսի են, որ ես Հայաստանից բերել էինք, այդ բաժակներից է, բայց մերը բերածը ավելի սիրուն չէ, նուրբ։ Էս էլ է նուրբ։ Չէ, լավն է, էս էլ էր լավը, բայց ուզում ասեմ, մեր բերածն էլ էր սիրուն։ Այ կուզենամ, եթե մեր բերածի այ էսենց շամպայնը ուր է, տեսնեմ, գտել է ժողովուրդ, սպասեք։ Հա, այս ամեն օրվա բաժակը։ Այնի մեծն է, ոնց որ կողքին է ավելի, հա, այս տիպի էր մեր բերածը, ուղղակի այս ոսկե գույնը ավելի նուրբ էր, ավելի սիրուն էր։ Այս ափսեներից ունեմ ես, նվեր եմ ստացել։ Օրինակ, սա սիրուն բաժակ է ամեն օրվա, չէ՞, Կակո։ Ինչ դուր է գալիս։ Շատ մեծ չի էդի։ Ճաշի չի։ Ճաշի չի էդի, չէ։ Որ ճաշի, Էդի աղցանի համար է երևի։ Չգիտեմ։ Ներքևն է կա, էդի ճաշի չի հաստատ։ Էս շատ լավ կլինի սպագետի համար։ Այստեղ կենդանիների համար ասա մեզ չի հետաքրքրում։ Այս բաժինը։ Այստեղ էլ Բրեմենյան երաժիշտների աֆրիկյան աֆրիկյան տարբերակն է։ Տարբերակ։ Այստեղ էլ լամպեր են։ Մոդեռն ոճի, բայց սիրուն են։ Ինձ դուր են գալիս։ Ինձ թվում է այս խանութը այստեղինը փոքր է ավելի, ավելի մեծը կա։ Նայեք, սիրուն է լամպը, չէ՞։ Ասում հələ ինչ ա կա, ինչի հետ ա կռիվ անում Գագոն։ Էդի ուղղակի դեկոր են դրել։ Չէ, վաճառք էլ կա։ Հա, հա, վաճառքի է, ժողովուրդ։ Հենա։ Չգիտեմ, կենդանասերները կիմանան։ Հա, ո բարձը։ Ես անտեր անում եմ ասենց բարձը, եթե փեդա։ Չգիտեմ ինչի համար է։ Այստեղ սիրուն բաներ տեսել եմ, ոնց որ այստեղ դեկորացիաներ ա։ Հայլիներ են։ Խոսքով այս տեսակն էր խանութը։ Օրինակ, այս լամպը քեզ դուր գալիս է։ Չէ։ Իսկ ինձ դուր է գալիս։ Ճաշակին ընկեր չկա։ Ջան։ Չէ, ճիշտը որ ասեմ, ինձ ոչինչ դուր չի գա։ Ես ունեմ սիրուն ափսեներ, որ այստեղից է, որ սիրուն է, բայց հիմա չկա այս պահի սիրուն ինչ-որ ափսե կամ բաժակ։ Լուստրեն, լուստրա։ Լուստր, չէ, առաջացում է, մեծ մարդիկ, հələ լուստրը նայ։ Լուստրը նայ։ Հիմա չի նայվում, չէ, այս ոճը մի տեսակ։ Բայց ինձ այս սրանք դուր եկավ, Գագ։ Այստեղ կա, բայց գույնը չէ։ Գույնը էլի համապատասխան չկա։ Այ, բոլոր երանգները կա, բացի մեր ուզած երանգից։ Հետաքրքիր է։ Մեր ուզած երանգը էս է, չէ՞։ Հա, այ դրա բաց, մի քիչ մուգ, բայց չկա։ Այդ երանգը չկա։ Ժողովուրդ, դուրս եկանք խանութից ու երկուսս էլ նույն կարծիքի էինք, որ Zara Home-ում ավելի լավ ապրանքներ կար, ճիշտ է։ Միանշանակ։ Zara Home-ում ավելի որակյալ, ավելի գեղեցիկ ու սիրուն, հա, սիրուն ավելի ապրանք կար Zara Home-ում։ Մի անգամ կգնանք նորից Zara Home։ Հիմա էլի խանութ կա, մի հատ կողմնորոշվեմ, որ մասն է այդ խանութը, նորից գնանք միասին այդ խանութը։ Էմմա ջան, մի հատ բան առաջարկեմ քեզ։ Առաջարկի։ Արի գնանք սրճենք։ Սրճենք, գնանք։ Արի գնանք։ Բայց պետք է այս հարկումը, թե ներքևը։ Ներքևը։ Գնացինք սրճելու։ Ժողովուրդ ջան, մենք մեր սուրճը վայելեցինք, հիմա այս խանութն եմ ուզում մտնենք, նորմալ։ Գագոն են կողմով մտավ։ Այս խանութը մտնենք, տեսեք, զանգուղ չկա, վերցնենք, կա։ Վերցնենք, կարող է ինչ-որ գնումներ կատարենք։ Արա։ Վերցրու, հա։ Այն վերևինից է կարաս։ Էս։ Հա։ Այդ էլ է կարամել։ Համով են այս կոնֆետները։ Հա, բա, շնորհակալություն։ Այստեղ հետաքրքիր բաներ լինում այս խանութում, գիտես, Գագ։ Լավ, գնանք առաջ, տեսնենք ինչ կա։ Այ, մենակ վատն է նա, որ երաժշտություն կա։ Այստեղից օճառ եմ առել։ Այս սրանք շամպուններ ա։ Չեմ ուզում շամպուններ։ Հետաքրքիր բաներ լինում ա։ Ում հիշեմ այդ օճառը որտեղից եմ գաղառել։ Այս խանութից, հա։ Հա, այսա վերցրեցիր սրանից գաք։ Հա, համերով։ Հոտերով ա, որ հոտից ես վերցրել։ Ռոզին եմ վերցրել, մեկը կանաչ։ Վարունգի։ Էդի լավը կլինի, քո կարծիքով։ Ռոզվին լավը կլինի։ Այս մեկը տեսեք, բանան, վարդը, լավ է, վերցնենք։ Մշակը 2 եվրո է։ Աս էլ ա օճառ։ Արի փոխենք, այ էս ենք առել, գաք։ Այ էս էինք առել ոնց որ այդ վարունգին։ Ինձ թվում է լավը չի լինելու հոտը։ Այստեղ Palmolive կա։ Էս ա, վարունգինը կարաս հոտ քաշես։ Հա, այ վարունգինը մի հատ հոտ քաշեմ։ Չէ, իրոք իմ սպասածն էլ էր հենց, լավ հոտ չէր։ Ինչ ամուր ա, ամուր չի։ Առել էի, հեչ ամուր չէր։ Ոչ չեմ կարող։ Վերցնեմ մի հատ ամեն դեպքում։ Ինչ որ լավն էր։ Այստեղ դիմակներ ա դեմքին։ Վերցնենք Սիֆից մի հատ։ Այս տեսակները կան։ Էս երևի անձի կալ ա։ Էս կասի համար ա։ Էսի խոհանոցի համար ա, կարի մի հատ վերցնենք։ Խոհանոցի համար ա էսի։ Վերցնենք մի հատ։ Այստեղ կոնֆետի բաժին ա, բայց այդ պոպկոռնից պետք ա նայենք, շատ համով էր այդ պոպկոռնը, այստեղից կարամելային պոպկոռն էին գնել, պատրաստ է արդեն, շատ համով էր, չէ՞, առանց գլուտեն։ Վերցնենք Լուսին համար։ Լուսին վերցնենք։ Վերցնենք, այդ պոպկոռն էլ էր շատ հավանել Լուսին։ Հեսա կնայենք, գտնենք։ Después de tantas vueltas que da el corazón, entendí que solo existe un verdadero amor. He conocido rostros que el tiempo borró, palabras bonitas que el viento llevó, Promesas de humo, caricias sin fe, historias vacías que no supe creer. Դուրս եկանք Մակինիստայից, առևտրի կենտրոնից, գնում ենք Լուսին վերցնելու դպրոցից, չուշանանք ժամը, որոշեցինք գնանք, ու քանի որ շատ շատերդ գրել էիք, որ Լուսին ինչի չի երևում ձեր վլոգներում, կարոտել ենք Լուսին, եթե հարմար լինի իհարկե, որովհետև շատ երեխաներ են լինում, պետք չէ այդքան շատ երեխաներին նկարել։ Եթե հարմար լինի, անպայման կնկարեմ։ Հիմա գնում ենք դպրոց։ Բարևի բոլորին։ Դպրոցից վերցրել ենք Լուսին, չէ՞։ Հա, դե հեռու կանգնի, որ երևաս կյանք։ Հիմա այդ ինչ ես կապել հետևիցդ։ Ոչիկ, հա։ Գնացինք դե։ Ասել էիք։ Լուսի, գիտես, ասել էին, որ Լուսին շուտ Վանից չի երևում ձեր վիդեոներում։ Կարոտել ենք Լուսին։ Ահա, Լուսին դպրոցից արդեն տուն ա գնում։ Նստեցիր քո տեղը դու քո աթոռին։ Հա, հեսա գա պապին ռեմենն է գցի։ Չէ՞։ Չբացես դուռը, Լուս, այդ կողմը չբացես, ավտո ա գալիս, կյանք։ Այս կողմից ա տալիս պապին քեզ։ Նա ինչեր են քո համար առել։ Լուսկա։ Uno, dos, tres, cuatro. Այսօր տոն ա քո համար, այսքան շնականից վնասակար։ Կարաս դու գցես cinturón-ը։ Օգնենք։ Ահա, ահա։ Ապրի Լուսին։ Սպասի գամ օգնեմ ես։ Այն այ կա, պապիկը կօգնի։ Սպասի, պապին գցի։ Ինքը արդեն համարյա գցել էր։ Չէ, ինքը պետք է անի անպայման։ Ահա։ Ապրես։ Վերջ։ Սիրելիներս, մի փոքր լավ ժամանակ անցկացնելուց հետո, Լուսիի հետ խաղալով, զբաղվելուց հետո գնում ենք տուն։ Գնում ենք տուն, մեր մոտ եղանակը ավելի վատացավ,